տարին հավստեպյան դուք եք միացել փողոցային ակցիաների պայքարին։ Ձեր կարծիքով արդյոք սա ինչ որ արդյունք ունենալու է, որովհետև նման պայքարի մեթոդներ մինչև նախընտրական, մինչև 21 թվականի ընտրությունները տեղի են ունեցել, բայց Նիկոլ Փաշինյանը կրկին վերընտրվել է։ Ասեմ ձեզ, նախ ես շնորհում եմ Անժելա Թոմայսյանին, այսօր ակցիան բավականին հաջողացած։ Ես ասել եմ, որ ոսկեպարի հարցը լուծում է Երևանում։ Եթե այսպեսի ակցիաները Երևանի տարբեր փողոցներում կատարվեն, ոստիկանական շները տավուշում քիչ կլինեն, այսինքն ուժերը ստեղ կենտրոնացնեն։ Այս պայքարը շարունակականը լինելու, որտեղ այս եթե չի ուզում հեռան, ուրեմն պետք է պայքարի, պայքարը ամեն ձևով։ Իսկ ոստիկանները ես մենակ մի բան կարող եմ ասել, դուք ձեր հայրենիքը պաշտպանեք, վերհաշվում աշտավարձ եք ստանում 6-6-0 համար ամոթ ձեզ, վաղը թե ուշ կլինի մի խելագար մարդ, որ վերջնի զենքը և ոստիկաններին կոչի գյուլի։ Ես մի անգամ մի ազատամարտիկ հանդիպեցի, ասես եթե ես մեկ փամփուշտ ունենայի, իմ դեմ կանգնացներ հայ ոստիկանը և Ռամիլ Սաֆարովը, ես հայ ոստիկանին կգյուլեի, վիրավորական էր, չէ, որ հայ ազատամարտիկն ասում էր կգյուլեի հայ ոստիկանին, ոչ թե թուրքին, որտեղ այսօր այդ հայ ոստիկանները ծառայեն հանցավոր ռեժիմին։ Ես ուրիշ բան, մենակ մի բան եմ ասում, ժողովրդ ոտքի պայքարեք ձեր իրավունքները ձեր հայրենիքի համար։